Բարև ձեզ հայրենակիցներ, եթերում ապագան այսօրն է։ Խոսել երկրի պատմության մասին առանց իր հարևանների անհնարին է։ Այսօր կխոսենք Թուրքիայում ներքաղաքական իրադրության մասին։ Ներկայացնեմ այսօրվա իմ հյուրընկալներին՝ Գևորգ Պետրոսյան, Եփրատ Կենտրոն, Մխիթար Հայրապետյան, երիտասարդ քաղաքական գործիչների փոխնախագահ, Հայկ Դարփինյան, Եփրատ Կենտրոն, Արշակ Գևորգյան, Եփրատ Կենտրոն։ Խնդրեմ բոլորիդ ընդհանրացված հարց ներքաղաքական իրադրության մասին Թուրքիայի մի փոքր ներկայացեք իրավիճակը, խնդրեմ Գևորգ։ Ինչպես գիտենք, առաջիկայում խորհրդարանական ընտրություններ են Թուրքիայում եւ ամեն ինչ, բոլոր քաղաքական գործընթացները կապված են խորհրդարանական ընտրությունների հետ։ Մասնավորապես այժմ պայքարում է 4 քաղաքական ուժ Թուրքիայի ազգային մեջ ժողովմուտք գործելու համար։ Ֆավորիտը կրկին Էրդողանի եւ Դավութոգլուի գլխավորությամբ արդարություն եւ զարգացում կուսակցությունն է, եւ մեզ առավել հետաքրքրում է, թե արդյոք քրդամետ կամ քրդական, ինչպես ցանկանան կարող ենք կոչել, ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը կանցնի արդյոք Թուրքիայի խորհրդարան, եւ իհարկե առանձնակի հետաքրքրություն է ներկայացնում այն, որ 3 քաղաքական ուժեր գներեք իրենք նախորդ ընտրություններում չեն կարողացել շեմը հաղթահարել։ Այո, ժողովրդական կուսակցություն հաղթահարել են, բայց այլ կուսակցության անվան տակ անհատ պատգամավորների տեսքով սա նորովին նոր կուսակցություն է ձևավորված նախկին քրդական կուսակցությունների հենքի վրա։ Հասկանալի է ձեր կարծիքը, Մխիթար։ Ընդհանրացված կարծիք Թուրքիայի ներքաղաքական իրադրության մասին։ Խոսելով խորհրդանական ընտրությունների մասին, հարկ եմ համարում ընդգծել Թուրքիայի ընտրական համակարգում առկա առանձնահատկությունների մասին, ինչպես Գևորգը նշեց, 4 հիմնական կուսակցություններ են պայքարելու մանդատների համար համամասնական ցուցակով, եւ որ այստեղ շատ կարեւոր է ընդգծել, անցողիկ շեմը կազմում է 10%, ինչը բավականին բարձր է, թե օրինակ համեմատենք նույն Հայաստանի հետ 5-7%, ասած դաշինքների ուրեմն անցողիկ շեմը Թուրքիայում կազմում է 10%, այսինքն դա բնականաբար պայմանավորված ընտրողների քանակով, դա պայմանավորված է ամենևին, օրինակ Ռուսաստանում եւս բնակչությունը 2 անգամ ավելի շատ է, բայց անցողիկ շեմը 7% է, ինչը բնականաբար ձեռնտու է նախ եւ առաջ իշխող կուսակցության, այսինքն հենց նույն քրդամետ քրդական կուսակցության համար այս ընտրությունները կյանքի ու մահվան կռիվ են, որովհետև մինչև ուրեմն նախընտրական գործընթացները քչերն էին հավատում, որ նրանք կգնան այդ ռիսկին։ Եթե մոտավորությամբ տեսնենք, քանի քուրդ է ապրում, մոտ ես ինչքան տեղական 20 միլիոն կլինի։ Ինչով է պայմանավորված քրդական, այսինքն ոչ բոլոր քրդերն են հավատում կուսակցությանը։ Դա երևի չէ, ընթացքում կանդրադառնանք ավելի մանրամասն, այսպես հագի չանդրադառնանք։ Լավ, խնդրեմ Հայկ։ Հունիսի 7-ին Թուրքիայում կանալիք խորհրդարանական ընտրությունները ես կկարևորեի նախ եւ առաջ կառավարման համակարգի հետ կապված խնդրի մասին անդրադարձ կատարելով, որովհետև այս խորհրդարանական ընտրությունները Թուրքիայում նպատակ ունեն, ամենայն դեպս իշխանությունները նպատակ ունեն կառավարման համակարգի մեջ փոփոխություններ կատարել։ Մենք գիտենք, որ Թուրքիան խորհրդարանական երկիր է, եւ այս ընտրություններում համապատասխանաբար քվեներ ստանալու միջոցով իշխող կուսակցությունը եւ առավելապես վերարտադրվեն եւ համանդրական փոփոխություններ, եւ առավելապես Էրդողանը նպատակ ունի նախագահական կառավարման եղանակի անցնել, Թուրքիան փոխանցել նախագահական կառավարման եղանակին, եւ համապատասխան հաջողություն ունենալու դեպքում, ընտրություններում բավարար քվեներ ստանալու դեպքում կարող է սա կյանքի կոչվել։ Նաեւ կուզենայի անդրադարձ կատարել մի քիչ ավելի մանրամասն անդրադարձ կատարել ընտրություններում մասնակցող հայ թեկնածուների վերաբերյալ, որովհետեւ այդ հարցին կանադառնանք, խնդրենք մի փոքր կարծիք, խնդրեմ Արշակ։ Համաձայնվելով նախորդ զրուցակիցների հետ, կուզենայի մի փոքրիկ դիտարկում լրացում անել կապված ընտրական շեմի հետ։ Ըստ էության 10%-ով շեմը աշխարհի ամենաբարձր շեմն է ընտրական ընդ որում մեծ առավելությամբ, ասենք երկրորդ տեղում շեմը շուրջ 7%, 8%-ը, եւ դա պայմանավորված է 1980 թվականի ռազմական հեղաշրջմամբ եւ դրանից հետո ընդունված պարտադրված սահմանադրությամբ, ու ի թիվս այլնին նպատակ ուներ կանխելու իսլամական եւ քրդական կուսակցությունների մուտքը խորհրդարան, եւ այդ կուսակցություններին պահանջվեց շուրջ 3 տասնմայակ, եւ մենք տեսնում ենք, որ չափավոր իսլամականներն արդեն խորհրդանում են, քրդերը խորհրդարան մտնելու շեմին են։ Ինչպես նաեւ այսինքն ազգայնական հարց է լուսում, եւ 1980 թվականի հեղաշրջումը կատարված է զինվորականների կողմից եւ լուծում էր զինվորականների շահերը, որոշ քաղաքական խնդիրներ, որոնք առկա էին այն ժամանակ, վերացել են քաղաքական ասպարեզից, սակայն այդ ժամանակ միջև այժմ գործ։
Լավ, Թուրքիայի ներքաղաքական իրադրությունը կարելի է բաժանել 3 հատվածների. ներքաղաքական, այսինքն պարլամենտական ընտրությունները այնտեղ, քրդական հարցը եւ գյուլենակյան շարժումը։ Ես կցանկանայի ընդհանրացված հասկանալ, ինչ ով ինչ հաջողությունների կարող է հասնել եւ 4 կուսակցություններից ովքեր ինչ հաջողությունների կարող են հասնել եւ նախորդիվ տեսեք, հիմա ձգտում են ներկայիս գյուլը ձգտում է Էրդողանը կներեք, ձգտում է 330 մանդատ վերցնել ազգային ժողովում, իրենց ազգային ժողովում եւ եթե հաշվի առնենք 2002, 2007 եւ 2011 թվականի ընտրությունները եւ տեսնում ենք, որ մանդատի հետընթաց անընդհատ հետընթաց է կատարում, այսինքն վերջին ընտրություններում 327 մանդատ ունեն իրենք։ Չեն կարծում, որ 330-ը, այսինքն այն քանակությունը, որտեղ կարողանան որոշիչ ձայն ունենան, արդեն կարող է եւ չկարողանան հավաքել։ Խնդրեմ։ Իհարկե, դա կարևորագույն խնդիրներից մեկն է, որը ծառացած է արդարություն եւ զարգացում կուսակցության առաջ, այստեղ բախվում է նրանց քաղաքականությունը քրդական հարցի հետ։ Ընդհանրապես զարմանալի մի բան կարող եմ ասել, սակայն Էրդողանը եւ Էրդողանի գլխավորած կուսակցությունը ձայներ են հավաքում նաեւ քրդերի շրջանում եւ մեծաթիվ ձայներ, որոնք որոշիչ ձայներից մեկն են։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Դա պայմանավորված է նրանով, որ նրանք վարում են չափավոր իսլամամետ քաղաքականություն, քրդական հարցում որոշ որոշակի առաջ ընթաց են ապահովել, ինչպես նաև երկրում տնտեսական զարգացում են ապահովում։ Իսկ ընտրողի համար նախ եւ առաջ կարևոր է, որպեսզի իր ընտանիքը ավելի բարեկեցիկ ապրի։ Էրդողանն էլ բոլոր այդ քայլերը օգտագործելով կարողանում է ընտրությունից ընտրություն վստահ հաղթանակ տոնել։ Այսինքն, եթե համամասնություն վերցնենք, քանի տոկոս քրդերն են Էրդողանի հետ ընդունել։ Դա բավական բարդ եւ անշնորհակալ գործ է, հա, այդպես հատուկ վիճակագրություն պաշտոնական չկա, սակայն կարելի ասել, որ քրդական կուսակցության հավասար երևի տալիս են ձայն նաեւ Էրդողանի եւ նրա գլխավորած կուսակցությանը։ Սակայն այս ընտրությունների համար որոշ քրդական խմբավորումներ, աշիրետներ Էրդողանից որոշել են անցնել ժողովրդների դեմոկրատական կուսակցությանը ձայն տալուն, այսինքն նման տենդենց է նկատվում, ինչը կարող է բացասաբար անդրադառնալ Էրդողանի կուսակցության վրա։ Այստեղ կարևոր է նաև այն, որ ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը հիմնական հիմքը քրդերի վրա է հիմնվում։ Այդ քրդերն են, ինչպես նաև ազգային եւ կրոնական այլ փոքրամասնություններ, այդ թվում հայեր, ասորիներ, մեծաթիվ ալևիներ։ Այսինքն հիմնական ընդրազանգված այս կուսակցության Թուրքիայի ազգային եւ կրոնական փոքրամասնության հողի վրա ստեղծված կուսակցություն։ Քրդական հողի վրա, այսպես ասենք, խնդրեմ խիտար ընդհանրացնես։ 330 մանդատը փաստորեն ազգային 2/3-ն է։ Ոչ, կասեմ։ 330 մանդատը թույլ է տալիս ԱԶԿ-ին սահմանադրական բարեփոխումների փաթեթը ներկայացնել Թուրքիայի ազգային մեջ ժողով եւ այնտեղ քվեարկության դնել։ Կներեք, այստեղ մի խնդիր կա Թուրքիայի ազգային ժողովում, որ այնտեղ եւ խոսն ազգային ժողովի նախագահ եւ խոսնակները չեն կարող քվեարկել։ Այսինքն ըստ էության, որպեսզի սահմանադրական բարեփոխումներ ազդի 335 պետք է լինի։ Հիմա դա թույլ է տալիս ուրեմն ներկայացնել փաթեթը թամշ և չընդունվելու դեպքում ուրեմն փաթեթը վերադարձվում է, տրվում է նախագահին Էրդողանին, որը կարող է կամ վետո սահմանել կամ դնել հանրաքվեի։ Սա այլ հարց է։ Ուրեմն առանց քվեարկության, ուրեմն սահմանադրական բարեփոխումների փաթեթը ընդունելու համար հարկավոր է հենց ձեր նշած 2/3 ձայների 2/3 հատվածը, որը ավելի քան 360 ձայն է կազմում։ Սակայն տեսնելով, ուրեմն հետևելով թե Էրդողանի, թե Դավութոգլուի, թե առհասարակ ԱԶԿ-ական ուրեմն անդամների ելույթներին, կարող ենք ասել, որ նրանք առանձնապես մեծ հույսեր ուրեմն կապված 2/3-ի հետ չեն փայփայում։ Հիմա ինչ վերաբերում է նրան, թե ինչպես կարող են նրանք ստանալ ավելի քան 360 ձայներ, դա կրկին կապված է 4-րդ ուժի, ինչպես արդեն նշեցինք, ուրեմն ժողովրդների դեմոկրատական կուսակցության տապալման հետ, որովհետև հենց այդ առանձնահատկություններից մեկն այն է, որ օրինակ եթե Կարսում մեծամասնական ընտրակարգով առաջադրվեր ուրեմն քրդական կուսակցությունից մի անդամ եւ հաղթեր ԱԶԿ-ականին, բայց միևնույն ժամանակ նրա կուսակցությունը չհավաքի եւ չանցնի անցողի քշեմը, ապա նա կորցնում է մանդատը եւ երկրորդ տեղը զբաղեցրած ԱԶԿ-ականը ստանում է այդ մանդատը։ Այսինքն մեծամասնականները համամասնականին ուղղակիորեն կապված են։ Ուղղակիորեն կապված են, սա շատ կարեւոր է, շատ։ Այսինքն երբ խոսում ենք այն մասին, որ համանախագահ Դեմիրթաշը գնացել է ռիսկի, դա իսկապես ռիսկի է։ Երբ մենք ասում ենք ամեն ինչ կամ ոչինչ, դա ուղղակիորեն հենց կապված է նրա հետ, որ նրանք կարող են բացարձակապես որևէ մանդատ չստանալ։
հասկանալի։ Խնդիրը սրանում է։ Իսկ արդարացումն եւ զարգացումն էլ փորձում է հենց ամեն ինչ անել, որպեսզի քրդական կուսակցությունը չախտարի 10%-անոց անցողիկ շեմը եւ կարելի այսպիսի արձանագրել։ Մեկ րոպե, ասեմ, կարող ենք այսպիսի մի պատկեր արձանագրել, որ գլխավոր ընդդիմադիր ուժին ժողովրդահանրապետական կուսակցությունը քեմալականներին թողած ԱԶԿ-ն գրեթե նույն ջերմեռանդությամբ զբաղվում է նաեւ ուրեմն քրդերին չեզոքացնելու գործով։ Ենթադրենք մի բան նշել, որ ձեր եւ հերոստատետողների համար պարզ լինի, օրինակ եթե վերցնենք 2002 թվականի ընտրությունները, իշխող կուսակցությունը այն ժամանակ հավաքել էր 34%-ից մի փոքր ավելի ձայն, բայց քանի որ ավելի քան 40% էլեկտորատը ներկայացվածություն չուներ թամժում, նա ստացել էր շուրջ 60 եւ ավելի տոկոս ձայն, ընդամենը 4 տեղով էր պակաս 2/3-ից, այսինքն նման կազմուսային իրավիճակներ եւս հնարավոր են, ու մի բան էլ կուզենայի նշել, որ Սահմանադրության համաձայն երկրի գործող նախագահ, այսինքն Էրդողանը իրավունք չունի ներգրավելու քարոզարշավի մեջ, սակայն անուղղակիորեն, ինչպես անդիմադիր տեխնատուներից մեկն էր կատակով նշել, ամեն գազավորված ամպելիքի բացման հարողությունը մեծ հանրահավաքի վերածելով, Էրդողանը ըստ էության ակտիվորեն ներգրավված է իշխող կուսակցության քարոզարշավում, խոշոր հանրահավաքներ, կոչեր եւ այլն, այսինքն կյանքի եւ մահի կարեւորության հարց։ Հասկանալ ձեր կարծիքը հաճ։ Ավենևին փորձելով կանխատեսումներ անել, ուղղակի վերելուցելով վերջին հարցումները, որ արվել են Թուրքիայի ընտրությունների հետ կապված, կարելի է հստակ եզրակացնել, որ այստեղ ընտրությունների միջոցով Էրդողանը չի կարողանալու հավաքել այն քվեները, որի միջոցով կարողանա անցկացնել նախագահական կառավարման նաստելու հետ կապված հանակը, որովհետև հասկանալի է, որ հարցումներից արդեն պարզ է դառնում, որ 50% չեն կարողանա։ Էրդողանը լուծում է սեփական ամբիցիաների հարցը, թե ընդհանրապես կարծում է, որ քաղաքթանական պետությունը Թուրքիայի համար արդեն ոչ իրապեսական։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, Էրդողանի մի քանի օր առաջ տված հարցազրույցը թուրքական հեռուստաընկերություններին, երբ նրան հարցնում են, թե ինչով կհիմնավորեք նախագահական կառավարման համակարգին անցնելու ձեր պնդումները, նա շատ հեղեղուկ պատասխաններ տվեց, որից երկուսը երևի կանձնացնեմ, որ գլխավորը նշեց, նա բերեց մեծ 20-ակի պետությունների օրինակները եւ նշեց, որ մեծ 20-ակի անդամ մեծամասն պետությունների մեծամասնությունները կառավարվում են նախագահական կառավարման եղանակով եւ դա ստիպում է Թուրքիային նույնպես անցնել կառավարման նախագահական եղանակին եւ շատ հետաքրքիր դեպք տեղի ունեցավ, երբ լրագրողը հարցրեց, թե ինչով կհիմնավորեք, նա տարբեր ժամանակներում լույս տեսած թուրքական թերթերից հատվածներ էր առանձնացրել եւ դրանք ցույց էր տալիս, որ թուրքական բարձրաստիճան պաշտոնյաները ինչ որ ժամանակներում, տարբեր ժամանակներում հայտարարել են, որ պետք է անցնել կառավարման նախագահական եղանակին, դեմիրելն էր այդպես հայտարարություններ արել, եթե չեմ սխալվում, Օզալներ հայտարարություններ արել եւ ասում էր, որ այս մարդիկ պատմության ընթացքում մշտապես զգացել են սրա կարիքը եւ մենք կարծում ենք, որ սա ճիշտ այն ժամանակն է, երբ Թուրքիան պետք է անցնի կառավարման նախագահական եղանակին։ Հասկանալի, այսինքն ըստ էության ամբիցիաների խնդիր է այստեղ։ Թե ամբիցիաների, թե երկու կուսակցության խնդիրն է այստեղ։ Գլխավորապես ամբիցիաների խնդիր է։ Հասկանալի է։ Արսեն ջան, ես եւս մեկ հավելում անեմ, քանի որ Գևորգն արդեն իսկ անդրադարձավ այդ թեմային հռետորաբանությանը, ուրեմն շատ լարված մտնոլորտում է անցնում քարոզարշավը, ու հենց հռետորաբանության մեջ ավելի շատ գերակշռում են քննադատությունները, այսպես ցեղ շպրտելը, մեղադրանքները, մասնավորապես ըստ իս բավական բացասական երևույթ է այն հաստը, որ ավելի շատ իրենց ընտրողներին փորձում են կոնսոլիդացնել ոչ թե որևէ գաղափարի շուրջ, այլ ինչ-որ երևույթի դեմ հակակարողություն։ Այո, այսինքն տեսեք, ինչով է դա բացասական, ծրագրային դրույթները, գաղափարները, առաջիկա անելիքները, քայլերը մղվել են երկրորդ պլան։ Դրա մասին խոսք չկա։ Մասնավորապես չեմ կարող ասել խոսք չկա, բնականաբար անդրադարձ կա, բայց դա առաջնային պլան չէ։ Փոքր կուլիսների անդրադարձ։ Այո, այդ ուրեմն հենց նույն ԱԶԿ-ին, երբ Գևորգը նշեց, ասեմ, որ նրանց թիրախում կարծես թե հայտնվել են ինչ որ անընդհատ խոսում են օտար դավադրությունների Թուրքիան թուլացնողների մասին եւ մասնավորապես հենց խփում են ուրեմն քրդական կուսակցությանը։
իրենց հերթին 3 կուսակցությունները անընդհատ անխնակնադատում են, պարսավում են հենց իշխող կուսակցությանը, մեղադրելով, ուրեմն վերջերս հայտնի դարձավ, հրապարակվեցին տվյալներ, որ Թուրքիան 15 թվականի առաջին 5 ամիսներին տնտեսական աճի նվազում է գրանցել, թե դրա մեջ են մեղադրում, թե ուրեմն ամբիցիաներից խոսեցինք, թե Թուրքիայում բռնապետական կարգեր հաստատելու փորձերի մասին են խոսում, իրենց հերթին քրդերն էլ կարծես թե ավելի հեռուն գնալով նշում են, որ ԱԶԿ-ի հաղթանակը կարող է ապակայունացնել իրավիճակը քրդաբնակ տարածքներում, այսինքն պատմական Հայաստանի տարածքներում։ Հասկանում եմ։ Իսկ հայերի նախընտրական գործընթացներում հայերի ներգրավվածությունը կխնդրեի ասել, եւ հետո քանի հայ է մտավորությամբ ապրում Թուրքիայի Հանրապետությունում, եւ արդյոք բոլորը ունեն միևնույն կողմնորոշումը այս պահին։ Երևի ես պատասխանեմ։ Իրականում այն մի քանի առանձնատկություններից մեկն է հայերի մասնակցությունը, որ դրսևորվում է ներկայիս քարոզարշավում, դա ավելի բազմավեկտորությունն է, այսինքն կոտրվել է շուրջ 5-11 շարունակող վետոն, այսինքն վերջին հայը, որ եղել է թուրքական թամժում, դա 1960-ականներին էր, ու հիմա արդեն իշխող 4 առաջատար 4 կուսակցությունից 3-ը նախորդի նախագահի դեկնացում ունենք, չէ՞։ Ունեցել ենք նախորդի նախագահի տեկնոցը։ Քաղաքական ինքնակառավարման մարմինների ներդրումով հայեր, նախագահական իհարկե ոչ։ Հասկանալի, լավ, խնդրում։ Այժմ ունենք պատկեր, երբ առաջին 4 կուսակցությունները վարկանիշով, դրանցից 3-ը բացի ազգայնական կուսակցությունից առաջադրել են հայ տեկնացուներ, ընդ որում դրանցից 2-ը գործնականում շատ լավ շանսեր ունեն հայտնվելու թամժում։ Իշխող կուսակցության կողմից հատկանշական է, որ բոլորն էլ առաջադրվել են Ստամբուլից, եւ իշխող կուսակցությունից երկրորդ ընտրատեղամասում Մարկարի Եսայանը, հայտնի լրագրող, իդեպ ման խիստ ընդգծված իշխանական դիրքորոշում ունեցող։ Իսկ հայերի ներգրավվածությունը ստեղության ձայների կորզման երևույթ չի իրենից ներկայացնում։ Խոշոր հաշվով, այսինքն մտածածին վերցրել են հայ տեխնատուներին իրենց մոտ ներգրավել, որպեսզի ինչքան հայերը ապրեն Թուրքիայում։ Այդքան էլ։ Ես փորձեմ մի փոքր մանրամասն էլ, հա։ Ուրեմն նախ 50-ից 60 000 Թուրքիայի քաղաքացի հայ է հաշվում, Թուրքիայում հստակ թվական թվեր չկան, բայց դա նրանց մի մասն է միայն ձայն տալու, եւ այստեղ մի քանի հենց խմբերի միջև է նրանց ձայները բաժանված, եւ նախկին փորձը ցույց է տվել, որ հայերի շրջանում եւս մեծ թիվ են կազմում Էրդողանի կուսակցությանը ձայն տվողները։ Երկրորդը, որ պետք է պայքարի մեջ մտնի, քրդական կուսակցությունն է, քանի որ նշեցի, որ քրդական կուսակցությունը ձայները ստանում ազգային եւ կրոնական փոքրամասնություններից, այսինքն գրեթե պայքարի հիմնականում այս հայերի ձայների համար երկուսի միջև է ընթանալու՝ Էրդողանի եւ քրդերի։ Հասկանալի է պատգամավորների թեման, ես մի փոքր ընդհանրացնեմ, հասկացանք արդեն, որ իսկապես կարևոր բան էր հայերի ընդգրկվածությունը այս ընտրապայքարում։ 5 թեկնածու կա, որ առաջադրվել է պատգամավորության թեկնածու, ԱԶԿ-ից նշեց Մարկարի Եսայանը, ժողովուրդների դեմոկրատական կուսակցություններից կա 3 թեկնածու, Կարապետ Փալյանը, Մուրադ Մրչյան եւ Միկին պատգամավոր Ֆլորա Ուլուկ Բենլի, հա, մի քիչ բարդ ազգանուններ, ես ներողություն եմ խնդրում, եթե ինչ-որ սխալ կատարեցի։ Ազգանման փոփոխություն է տեղ ունեցել այդտեղ։ Հա, ժողովրդի հանրապետական կուսակցության պատգամավորի անունը ընդհանրապես դժվար է հայկականի հետ կապել, Սելինե Օզուզուն Դոհան, չեմ կարծում, թե կարելի հայկական ինչ-որ բան գտնել։ Եվ այսպես 2 պատգամավորության տեխնացու կա, որ ռեալ շանսեր ունեն ընտրվելու, ինչպես նշեց Մարկարի Եսայանը, արդարություն եւ զարգացում կուսակցությունից, ընդհանրապես Ստամբուլի բնակչությունը հաշվի առնելով Ստամբուլը բաժանվել է 3 ընտրատեղամասերի եւ 88 պատգամավոր է ընտրվելու թամժը Ստամբուլից։ Երկրորդը, որ ամենամեծ շանսերը ունի ընտրվելու, նշեցի, ժողովրդի հանրապետական կուսակցության կին պատգամավոր Սելինե Օզուզուն Դոանն է, ընդ որում նա առաջադրվել է, եթե չեմ սխալվում, առաջին ընտրատեղամասում, երկրորդ ընտրատեղամասում, երկրորդ ընտրատեղամասում առաջին համարով, եւ 2011-ի ընտրություններում այդ նույն տեղից պատգամավոր էր ընտրվել ժողովրդի հանրապետական կուսակցության ներկայիս նախագահ Քեմալ Քելիչդարոգլուն, այսինքն հավանականությունը, որ նա նույնպես ներգրաված կլինի, արդեն շատ մեծ է, շատ մեծ է, շատ մեծ է, այո։ Ժողովրդների դեմոկրատական կուսակցությունից Մուրադ Մրչյան 11-րդ հորիզոնականում էր, այդ կինը 10-րդ հորիզոնականում էր, եւ Կարապետ Փալյանը 2-րդ հորիզոնականում էր, եթե ճիշտ եմ հիշում, 3-րդ ընտրատեղամասում, հա, էլի 2-րդ ընտրատեղամասում, հա, 2-րդ տեղում, 2-րդ հորիզոնականում, հա, 2-րդ հորիզոնականում։ Բացի այն, որ մենք ունենանք թամշում մեր ներկայացուցիչները, ինչ կտա հայ համայնքին։
Սա իսկապես շատ վիճելի հարց է, որովհետև հասկանալի է, որ այս պատգամավորները, երբ որ ընտրվեն, նրանք չեն կարող շատ հայկական քարոշություն ծավալել, ինչ որ մեծ խնդիրներ լուծել, որովհետև ամեն մեկը բնականաբար նախ եւ առաջ առաջնորդվելու է իր կուսակցության շահով, իր կուսակցության որդեգրած քաղաքական գծով։ Այնուամենայնիվ պետք չէ ամբողջովին նսեմացնել նրանց դերը, որովհետև այնուամենայնիվ կարող են լինել որոշակի հարցեր, որոնք քիչ թե շատ կարող են ինչ-որ հայկական հետաքրքրություններ արծարծել։ Ես հատկապես հույսեր եմ կապում ժողովրդների դեմոկրատական կուսակցության պատգամավորության թեկնածու արժանացած Կարապետ Պալյանի հետ, եթե ընտրվի, կարծում եմ ամենաարդյունավետ գործունեությունը, որ կարող է ծավալել հայերի շահերից ելնելով թերևս։ Արսեն ջան, թույլ տվեք փոքրիկ հետ գնալով, հա, թե ինչու հայերը այդքան հարմարավետ ուրեմն հորիզոնականներում հայտնվեցին, իմ սուբյեկտիվ կարծիքը հայտնեմ։ Ուրեմն ըստ իս առնվազն գոնե իշխող կուսակցության համամասնական ցուցակում այդ լավ տեղը, ուրեմն Մարգար Եսայանի բաժին հասնելը, դա հստակ գծված սցենար էր, այսինքն նույն թուրքական պետությունը լավագույնս գիտակցում էր, թե որպիսի ճնշման տակ է հայտնվելու 2015 թվականի առնվազն առաջին 4 ամիսների ընթացքում կապված հարյուրամյակի հետ, այսինքն կար միջազգային հեղինակության դիսբալանսը փոքրինչ հավասարեցնելու խնդիր։ Տեսեք, ժողովրդավարության մասին խոսք բարձրացնելով, իհարկե թամժում մեկ եւ ավելի հայ տեխնացու ունենալը դա հետագայում բոլոր հարթակներում թմբկահարվելու է Թուրքիայի կողմից։ Իսկ ինքնաբացարք հնարավոր է։ Հնարավոր է, ես այսինքն տեսեք, հարյուրամյակի միջոցառումները անցան, ինքնաբացարք հնարավոր է եւ կուսակցության նախագահ արդեն երկու օր մնացել ընտրություններին, բնականաբար արդեն հնարավոր է։ Տեսեք, խնդիրը դրանում չէ, խնդիրը կներեք, խնդիրը հենց ընտրվելուն է, այսինքն Թուրքիային ձեռնտու է, որ թամժում իրենց խորհրդանում օրենսդիր մարմնում լինեն հայ թեկնածուներ։ Արդեն իսկ հունիսի 1-ին Euronews-ը հաղորդում թողարկեց, որտեղ անընդհատ նշվում էր փոխվող Թուրքիայի մասին, անընդհատ Թուրքիայում կարող են լինել խորհրդանում երկու եւ ավելի հայ պատգամավորներ, ազգային փոքրամասնության ներկայացուցիչներ, այսինքն կարծում եմ գոնե թե այս տեսանկյունից ամեն բան իրենց սցենարով է ընթանում, իսկ ինչ վերաբերում է եւս մի քանի օր առաջ հենց իշխող կուսակցությունից հայ լրագրողի թեկնածուի Մարգար Եսայանի այն հայտարարությանը, թե ես ամենևին էլ չեմ հայտնվել համամասնական ցուցակում, որովհետեւ հայ եմ, ես երևի թե բոլորիս համար էլ այդ նրանք, ովքեր փոքրինչ ճանաչում են Թուրքիան, լրջորեն այդ հայտարարությանը վերաբերվել չեն կարող։ Բոլոր 4 թեկնածուները ըստիս հայտնվել են ցուցակներում հենց իրենց ազգային պատկանելով։ Ես այդպես եմ գտնում։ Հաստատել համար Մխիթարի խոսքերը, մի օրինակ բերեմ շատ թարմ հենց Երևանից, որ ցույց կտա, որ իշխան հայերի հանդեպ վերաբերմունքի փոփոխություն իշխանության մոտ չկա։ Հենց Էրդողանը իր ելույթներից մեկում, Բինգյոլում, եթե չեմ սխալվում, խիստ քննադատաբար էր խոսել քրդերի մասին ու նշել էր, որ Դողան գործակալությունը լրատվական հայերը եւ համասեռամոլները լրջագույն խնդիր են ոնց թուրքերի համար, առաջին ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը, որը փոքրամասնությունների շահերն է պաշտպանում։ Հասկանալի, այսինքն ես փորձեմ հասկանալ նախընտրական իրավիճակը ինչպիսին է Թուրքիայում, շատ լարված է, ինչ մոդելով են նրանք շարժվում նախընտրական իրավիճակում, այսինքն ընտրակաշարք լինում է, ինչպիսի իրավիճակ է այնտեղ տիրում։ Ընդհանրապես պատմականորեն Թուրքիան լինելով ժողովրդավարության, առաջամարտիկ չլինելով ժողովրդավարության, ընտրությունների կուլտուրան բավական զարգացած է, գոնե առնվազն ընտրակեղծիկները բավական փոքր տոկոս են կազմել։ Վերջին թիմ ընտրությունները իրենց մեխանիզմները ինչպիսի են ընտրակեղծիկների։ Այնտեղ, այսինքն վարչական, ինչ-որ պետական սեկտորի ներգրավում, խոստումներ եւ այլն, սակայն ուղիղ ընտրակաշարք անձամբ ես տեղյակ չեմ նման սխեմաների կիրառմանը։ Ամեն դեպքում վերջին շրջանում որոշակի ընտրախախտումներ արձանագրվում է, մասնավորապես անցյալ տարի 2014-ի թիմ ընտրությունները, հենց շատ փորձագետներ առանձնացրին նրանով, որ որոշակի ընտրակեղծիկներ, ընտրախախտումներ եղել են, ինչը համեմատաբար մյուս տարիների հետ առանձնացող եւ աննախադեպ դեպքեր, ուստի այս դեպքում եւս որոշակի կարելի է սպասել, սակայն ընդհանրացնելով, ընդհանրացրած տեսանկյունից գոնե ընտրությունների մասով Թուրքիան փորձում են
պահպանել, այսինքն արդարություն։ Իսկ արդեն այդ արդարությունը պահելուց հետո, երբ որ պետական տարբեր շրջանակներին դեմ քաղաքական ուժ է գալիս իշխանության, ռազմական հեղաշրջումների մոդելը կա։ Իրենց մոտ այդպես են կարգավորում, թե ով լինի իշխանության ղեկին, այսինքն ընտրությունները ազատ է թողնում, բայց հետագայում կարող է այս կամ այն խումբը, օրինակ զինվորականներ կամ ինչ-որ գաղափարական խմբեր փորձեն հեղաշրջումների միջոցով իրենց ձեռքը վերցնել իշխանությունը։ Ընտրությունների ժամանակ այս կամ այն կեղծիքների, մասնավորապես օրինակ մեզ մոտ հայտնի լցոնումների փորձը, ինչպես Գևորգը նշեց, որպես այդպիսին չկա, բայց նրանք դա փոխհատուցում են իշխանական լծակների լավագույն, ուրեմն, օգտագործմամբ։ Ես դրանով իմ աչքով ականատես եղա, վերջերս Արևմտյան Հայաստան էի այցելել, և Վան քաղաքում տեսա մի աննախադեպ երևույթ, երբ կիլոմետրերով ուրեմն զրահապատ մեքենաներ, ջրցան մեքենաներ, ուրեմն զինվորականներ, առանց չափազանցնելու հազարավոր զինվորականներ կանգնած էին բոլոր մինարետների, բարձրահարկների վրա դիպուկահարներ, և տեղացիներից հարցրինք, ասացին, որ մի 15 րոպե հետո Դավութողլուն է ժամանելու վարչապետը, այսինքն իշխող կուսակցության ղեկավարը, ընդամենը քարոզարշավ անցկացնելու, այո, նպատակով, որևիցե ինչ-որ այնպես չէր ստացվել, որ քրդերը ինքնաթիռ էին կործանել, հա, կար վտանգ, նրանք պարզապես այդ կերպ ցույց տվեցին, որ իրենց ուժը, այսինքն Թուրքիան գործում է բիրտ ուժ այս պահին, բիրտ Թուրքիայում գործել է բիրտ ուժ, հիմա թերևս ավելի զգացող է, նայած չափաբաժիններով, նայած իրավիճակի։ Եվ իր հեճուկս այս իրավիճակի երեկ ես կարդացի, ես թուրքական մամուլում սաբահում էր, եթե չեմ սխալվում, որ Բինգյոլում ուրեմն կրակեին բացել քրդական կուսակցության մեքենայի վրա, և վարորդը մահացել էր, նրա մարմնից դատախազների հաղորդմամբ 30 փամփուշտ էին գտել, այսինքն տարբերությունը շատ ակնհայտ է, նրանք իհարկե լցոնումներ չեն անում, բայց լավագույնս օգտագործում են այն լծակները, որոնք իշխանության ձեռքի տակ են գտնվում տվյալ պահին։ Եվ շատ հակիրճ նաև ասեմ, ուրեմն առաջին 4 նահանգները, որ մենք այցելեցինք Արևմտյան Հայաստանի, Արդահան, Կարս, Իգդիր և այսպես կոչված Աղրը, հա, Արարատի նահանգում, կոնկրետ քարոզարշավի տեսանկյունից բավականին միատար էր ինձ համար, ավելի շատ գերակշռում էր քրդական կուսակցության ծառը, նրանց խորհրդանիշը, բայց մտնելով Վանի նահանգ, որը նախորդ 4 նահանգներից աչքի ընկնում իր ավելի բազմամարդ լինելով, ավելի քան 1 միլիոն բնակչություն, ուրեմն այդ լամպերը, հա, որը իշխող կուսակցության խորհրդանիշն էր, միանգամայն ուրեմն ավելի գերակշռող էր, հա, աչքին ավելի տեսանելի էր, ինչը ակնհայտ էր, որ անգամ քրդերի, քրդաբնակ ուրեմն տարածքներում Էրդողանն ու իր ընկերները ամենևին էլ չեն պատրաստվում միթիզ հող զիջել։ Հասկանալ եմ, խնդրեմ ընտրական գործընթացի մասին։ Ընտրական գործընթացը իսկապես լավ է։ Նախ ընտրական գործընթացը իսկապես լավ է։ Եվ ո՞ր մոդել կներեք, եւ ո՞ր մոդելի հետ կցանկանայիք համեմատականներ տանել, զուգահեռներ տանել։ Ճիշտ ասած, կդժվարանամ որևէ մոդելի հետ համեմատականներ տանեմ, որովհետեւ իսկապես շատ սպეციფიկ բնույթ է գրում Թուրքիայում եւ ընտրությունները, եւ նախընտրական գործընթացը։ Այնուամենայնիվ, այս ընտրությունները եւ այս նախընտրական գործընթացը շատ ավելի բնորոշվում է ավելի լարված ընտրապայքարով, ավելի անզիջում ընտրապայքարով, ինչպես նախկինում ընկերներս նշեցին, իսկապես ավելի շատ հակակարողջություն է իրականացվում, քան փորձում են ներկայացնել իրենց ծրագրերը, իրենց տեսլական ապագայի վերաբերյալ, սակայն իսկապես առանձնանում է այն, որ արդարություն և զարգացում կուսակցության թիրախում ավելի շատ հայտնվել է քրդական ժողովրդական կուսակցությունը, քան ենթադրենք ժողովրդահանրապետական կուսակցությունը, որը շատ ավելի մեծ տոկոսների է հավաքում։ Իսկ ընդհանրապես եզդիական համայնքի մասին խոս գնում է։ Եզդիական համայնքի մասին ես ճիշտ ասած եք ասում, փոքր է, որտեղ քրդյակից ներհոսք եղել է որոշակի թողարկումը, բայց քաղաքացի չեն, հասկացեք, քաղաքացի։ Եզդիական համայնքի մասին միակ հանդիպածս ինֆորմացիան նա է եղել, որ երեք ընտրությունների ցուցակները նայելիս հանդիպեցի, կարծեմ ծագումը մի եզդի պատգամավոր, որը եթե չեմ սխալվում Դիարբեկիրից էր առաջադրվել, ավելին տեղեկություններ ճիշտ ասած չեմ տիրապետում։ Հասկանալի է, խնդրեմ։ Գնես Հիանալի ներկայացրեցին Ընդրաշավի հիմնական առանձնահատկությունները, կուզենայի ամփոփելու համար մի փոքր անդրադարձ կատարենք
սոցհարցումներին, որ եղել են ընտրություններից առաջ, համաձայն դրանց իշխող կուսակցության հնարավոր ստանալիք ձայները տատանվում են 39-ից մինչև 47%-ի միջակայքում և առավել հավանական է դիտարվում 41-42%-ի տարբերակը։ Երկրորդ տեղում է հանրապետական ժողովրդական կուսակցությունը, որը ենթադրամար ստանալու է 25-27% ձայներ, երրորդը ազգայնականներն են, ազգայնական շարժումը շուրջ 15-17, և քրդերը ստորին սահմանի եզրին են, 9-12% միջակայքում, մնացած բոլոր շուրջ 17 կուսակցությունները, դրանք չեն գումարային չեն հաղթարելու 5%-ը։ Այսինքն բոլոր միտումները կան ենթադրելու, որ ժողովուրդ այդ քրդական ժողովրդական դեմոկրատական կուսակցությունը կհայտնվի թամժում։ Դեմիր Տաշը բավական աչքի ընկնող գործիչ է, այսինքն քրդական կուսակցության համանախագահ եւ նախագահական ընտրություններին բավական ձայներ ստացավ, այսինքն տեխնացու էր առաջադրվել, թեև չէր կարող մրցակցել Էրդողանի հետ։ Մյուս այն է, որ քրդերի մի մասը անցել է հենց ժողովրդների դեմոկրատական կուսակցության կողմ, այսինքն Էրդողանի ձայների մի մասը կանցնի ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը, ինչը շատ մեծ օգնություն է այդ կուսակցության համար։ Սոցհարցումները ևս ցույց են տալիս, որ 10%-անոց անցողի շեմը կարող է հաղթահարել։ Ուստի բոլոր փաստերը համադրելով կարող ենք ասել, սակայն դա միայն մնում է կանխատեսում, հա, միայն ընտրությունից հետո հստակ կարող ենք հասկանալ եւ գնահատել, ինչ արդյունքների հասան։ Մի կարճ դիտարկում եմ անեմ ես կոնկրետ առավելության տեսանկյունից, հարկավոր է ընդգծել, որ քրդական կուսակցությունը փաստորեն չսահմանափակվեց միայն արևելյան հատվածներում ավելի շատ քրդերով բնակեցված տարածքներում քարոզարշավ անցկացնելով, այլև նույն հենց Ստամբուլում, Ստամբուլը աշխարհի ամենամեծ քրդաբնակ քաղաքն է, Ստամբուլում արևմտյան Թուրքիայի արևմտյան քաղաքներում, կենտրոնական քաղաքներում, որտեղ ըստ երևույթին չէին սպասում այդ օրինակ ակտիվացում քրդական կուսակցության կողմից, փաստորեն եղավ, ինչը ըստ որում շատ թուրք էթնիկ թուրք մտավորականներ, Ձախաթևյան գործիչներ սատարում են հենց քրդական կուսակցությունը, այդպիսի տենդենց ևս կա։ Լավ, այն ինչ որ կասեմ, արդեն իսկ դուրս է քաղաքական կատեգորիայից, ես փորձեմ մի բան հասկանալ, թերևս նախորդի, իմ սուբյեկտիվ կարծիքն է սա, որպես մանդատ, պետության մանդատ, ես կարծում եմ, որ Թուրքիայի մանդատը վերցրել է ԱՄՆ-ն։ Իմ սուբյեկտիվ կարծիքն է, խնդրեմ այս մասին, և ԱՄՆ-ն ինչ ուղղատու, ինչ լծակներով է փորձում ներազդել ընտրության վրա, եթե իհարկե փորձում է ներազդել, և արդյոք նա իր նախընտրած թեկնածուն ունի, և արդյոք ներկայիս իշխանությունները իր նախընտրած իշխանություններն են։ Ավանդաբար Միացյալ Նահանգները խառնվել են Թուրքիայի ներքաղաքական կյանքին, հենց ռազմական հեղաշրջումներին շատ է նաև ամերիկյան հետքը։ Վերջին տարիներին Էրդողանի կուսակցությունը փորձում է որոշակիորեն անկախ քաղաքական ուղեգից վերցնելա, և դա Իսրայելի հետ բախումը, և ընդհանրապես ավելի սուր հայտարարությունները, որոշ դեպքում նաև Միացյալ Նահանգներին դեմ գնալը, դրա վկայությունն է, սակայն դեռևս վաղ ասել, որ պաշտոնական Անկարան կարող է գործել Միացյալ Նահանգներից բացարձակապես անկախ։ Թուրքիայի ու ԱՄՆ-ի հարաբերությունները ընդհանրապես պատմությունից դեռևս շատ բազմաբնույթ են եղել, սակայն համաշխարհային պատերազմից հետո և սառը պատերազմի տարիներին Թուրքիայի և Ամերիկայի հարաբերություններում շատ մոտ հարաբերություններ են ստեղծվել և շատ են մերձեցել այս երկու երկրները, սակայն ժամանակն է գիտակցել, որ Թուրքիան տարածաշրջանում լուրջ կշիռ ունեցող պետություն է, և դժվար է ուղղակիորեն ասել, որ որևէ երկրի մանդատի տակ է գտնվում Թուրքիան, և այդպիսով սպասարկում է նրա շահերը։ Ես ձեր ասելուց հետո անմիջապես հիշեցի Էրդողանի մի քանի արտահայտությունները, ճիշտ է, որ անմիջականորեն ԱՄՆ-ին չեն ուղված, բայց և արևմտյան երկրներին էր քննադատում շատ խիստ, և նրանց որդեգրած քաղաքականությունն էր քննադատում, կապված թե ենթադրենք Եգիպտոսում տեղի ունեցած այս Սիսիի հետ կապված մահապատժի ենթարկելու հետ։ Ես հիշեցի ԱՄՆ-ի հետ կապված ԱՄՆ-ի New York Times թերթում հոդված էր հրապարակվել Էրդողանի մասին, Էրդողանին քննադատող հոդված էր հրապարակվել, և հսկայական տարապ ուղեց, ճիշտ է, թերթի նկատմամբ ուղեց, բայց բազմիցս տեսել ենք, երբ Էրդողանը շատ սուր քննադատության է ենթարկում և արևմտյան պետություններին, և ինչու՞ չէ նաև ԱՄՆ-ին, այսինքն միանշանակորեն եզրակացնել, որ Թուրքիան գտնվում է ԱՄՆ-ի կամ ինչ-որ արևմտյան արժե համակարգի ազդեցության տակ, կարծում եմ սխալ։ Մենակ մի հավելում ես կփորձեի անել, ընդհանրացված բոլորը ձեր կարծիքն, որտեղ ժամանակը շատ սուղ է։ Ջա, կոնկրետ ամերիկյան դեպքում ընդհանրապես տեսնում ենք, որ Էրդողանը իր հակահայ, հակահրեական, հակաամերիկյան հայտարարություններ անում է նախընտրական քարոզարշավի ժամանակ, ինչի նպատակն է ազգայնամոլական, ազգայնական ձայներ հավաքելը։
Հետո դա որոշ ժամանակ անց անցնում է նորմալ ստանդարտ իրավիճակի, ուստի զուտ վերցնել Էրդողանի հայտարարությունները եւ դրանով ընդհանուր պատկերացում կազմել այն էլ նախընտրական քարոզարշավի ժամանակ բավական բարդ է։ Հասկանալի է, խնդրեմ։ Նույն հարցի շուրջ, հա, շատ հակիրճ, ուրեմն ես օրինակ չէի, երբեք չէի համատե, օրինակ Հայաստանի իշխանություններ եւ Ռուսաստան հարաբերությունները, հա, որովհետեւ ձեր ասացից այդ համատեքստում էր պետք դիտարկել ամենևին, որովհետեւ Թուրքիան ցավոք սրտի տարբերություն մեզ ունի ուժեղ լիդեր, որը մեծ ժողովրդականություն է վայելում։ Սա շատ կարևոր է, որը փաստորեն վերջին իր գործնական քայլերով թույլատրեց, ինչպես Գևորգը նշեց, այդ կախվածություն։ Միգուցե ոչ ամբողջությամբ, բայց թույլատրեց քայլերացուն արտաքին կախվածությունը։ Խնդրեմ ձեր կարծիքը արդյոք։ Մի դիտարկում անեմ, որը թույլ կտա երևի պատկերացում կազմել, թե ինչքան մեծ կարևորություն է տալիս արևմուտքը Թուրքիայի առաջկա ընտրություններին։ Երկու օր առաջ ես նայում էի առաջատար 10 դիտումների քանակով առաջատար 10 արևմտյան ԶԼՄ-ները իրենց առաջատար գլխագրերում առնվազն 1 նորություն հատկացել էին Թուրքիայի ընտրություններին, ընդ որում Times-ը 3 մեծածավալ խմբագրական էր նվիրել այս թեմային, ինչը ցույց է տալիս, որ առաջիկա ընտրությունները ոչ թե տարածաշրջանային, այլ նաև ինչ որ առումով աշխարհակահայական խոշոր փոփոխությունների կանխանշան կարող է։ Շնորհակալ եմ հարգելի հյուրեր հրավերն ընդունելու համար եւ բազմաբովանդակելի զրույցի համար։ Բոլոր հայ տեխնատուներին կցանկանամ հաջողություններ եւ քաղաքական վերընթաց ճանապարհ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։